Մարտին Մկրտչյանն ու Ռեփսի Մեհակոբյանը ամենաքննարկվող զույգերից մեկն են հայկական շոու բիզնեսում։ Զույգին սիրում են, լսում նրանց հիթային երգերը, հետաքրքրվում անձնական կյանքում տեղի ունեցող ցանկացած իրադարձության։ Գաղտնիք չէ, որ երեխաների խնամքի հարցում մեծ օգնություն է ցուցաբերում Ռեփսի Մեյի մայրիկը, ով մեկ Հայաստանում է լինում, մեկ Միացյալ Նահանգներում, ինչպես նաև երեխաները։ Սիրելի մայրիկին ծննդյան օրվա արթիվ անակնկալ է մատուցել Ռեփսի Մեյ Շքեղ ձևավորում, ծաղիկներ ու հրավառություն, ինքը Ռեփսի Մեյ հուզվել է իր անակնկալից, առաջարկում ենք դիտել մի քանի կադր այդ օրվանից։ Ոչ թե երգի, այլ շատ գեղեցիկ երգերի շատ շուտով սպասեք, հետաքրքիր անակնկալներ են գալիս։ Անչափ շնորհակալ եմ ձեր սիրո ջերմության համար, Աստված օրհնի բոլորիս ընտանիքները, իսկ մեզանից միայն ձեզ ուրախացնելը, շնորհակալ եմ։ Անպայման Այո, անպայման այս տարի։ Լեո, կեզանից վիդյո են ուզում տեղադրեմ, ինչ վիդյո տեղադրեմ, դե ասը։ Չգիտեմ, քո նախընտրությունն է։ Իմ նախընտրությունն է։ Հարցեր տամ քեզ, օրինակ, որ մեծանաս ինչ ես դառնալու, Լեո ջան։ Ես շատ եմ երազում դառնալ երգիչ։ Ոյ, հա։ Մենակ երգիչ։ Դե տարբեր մասնագիտություններ էլի կան, որ սիրում եմ, բայց դե իհարկե ժամանակը ցույց կտա, թե ես ինչ կավելի շատ կուզեմ դառնամ։ Սիրելիներս, Աստված առաջ, իհարկե, այս տարի պլաններում շատ-շատ համերգներ կան, թե Եվրոպայում, թե Հայաստանում, թե Ռուսաստանում, այնպես որ Աստծով կարծում եմ ամեն ինչ կիրականացնենք։ Անչափ շնորհակալ եմ, շնորհակալ եմ շատ։ Ինչ չէ, մեզ թվում ինչպես որ կան, ճիշտ ասո աչքերը չեն, քո սրտին դու հավատա, կասկածում եմ միտքը մեր, Այդ հոգին է անկասկած, թե գտնես դու սերքո մեջ, չի լինի էլ ոչ մի հարց։ Հին օրերից ոչ մի բան չի փոխվել, թե երկնքում են մեր սերը ծոլել, էլ երկնային։ Սենց էր չէ՞ երգը,
Nothing here seen. La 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 la. Ցավոք, այսօր այն ոչինչ չես զարմանում, բայց զարմացնել ոչինչ չի կարող ինձ զարմացնել, բայց այ ուրախացնել, ուրախանում եմ, որ տեսնում եմ բարի մարդկանց, բարի տեսակներ, ինչը շատ է քչացել, այ երևի պետք է բարությամբ զարմացնել բոլորին, թե չէ մենք ոչինչ չենք զարմանում, չգիտեմ, դա լավ է դե վատ է։ Լեո կներկայացնեմ դու պապայիդ 3 բառով։ Ապա հետաքրքիր է։ Սիրահարված, մարդասեր, և արդար։ Իսկ եթե մի 2 բառը լավելացնենք։ Նուրբ, շատ նուրբ, և ամենակարևորը ինձ համար և իմ եղբայրի համար, ավելի ճիշտ ամենամոտիկ մարդկանց համար, Սուրբ։ Ոյ, իրականում դա երբեք արագ ինձ մոտ չի ստացվել, բայց փորձում եմ ֆաստինգով նիհարել, երեկոյան ժամերին չուտել, այդպես, ինչպես բոլորը։ Որ ինչ բերի, ինչ ա բերում խոզուկը։ Ի ժամանակներ էին, կար մի տղա, նրա անունը լեո էր, նա չգնահատված էր բոլորի կողմից, նույնիսկ իր ծնողների կողմից, նա շատ աշխատասեր էր և լսող, նա ապրում էր ԱՄՆ-ում, նա առաջին անգամ գնաց քոլեջ, ուզում էր ինչպես բոլորը ձեռք բերել շատ ընկերներ, բայց իր հետ ոչ ոք չէր ընկերանում, Լեո, Ռոբ, և չեն գնահատում նույնիսկ ուսուցիչները, իր լավանգիրները, ասացվածքները, լսելը և վարքը, նա 25 տարեկանն էր։ Դպրոցա գնացել 25 տարեկան։ Չէ, քոլեջ։ 25 տարեկանում քոլեջ։ Ինչպես չի։ Քոլեջ։ Շատ ուշ։ Քոլեջը որ տարիքում էլ ուզես կարաս գնաս։ Լավ, հետո։ Դա առաջաբանն էր։ Լեոն դասերից հետո գրադարան էր, գնում էր, հետո գնաց գրադարան, կարդում էր Ռոալդ Դալի Մաթիլդա գիրքը։ Լեոն ամեն օր ավելի ու ավելի էր զարգանում, մի օր նա գրադարանում էր, Լեոն, Լեոյի ձեռքում կար շատ գրքեր, իր դիմացի աղջկա ձեռքում նույնպես շատ գրքեր կար, նրանք բախվեցին իրար, գրքերը ընկան երկուսով իջան և վերցրեցին։ Առաջին հայացքից սիրարվեցին իրար, բայց դեռ քից սիրարվեցին իրար, բայց դեռ ոչ ոք դեռ իրար չէին ասել այդ ամենի մասին, այդ աղջկա անունը Էլինա էր։ Էլինան իր համարը տվեց Լեոին, նրանք շփվում էին, Լեոն ֆուտբոլիստ էր, մի օր Լեոն խաղուն էր, Էլինային կանչել էր այդ խաղին, երբ նա գոլ խփեց, գոլ գորալով վազեց Էլինային մոտիկ և օդային համբյուր ցույց տվեց, նա ցույց տվեց, որ սիրում է Էլինային։ Այդ օրը խաղից հետո Լեոն և Էլինան գնացին զբոսանքի, անձրև էր, Էլինան և Լեոն վազում էին և հանկարծակի հայտնվեցին որ հայտնվեցին շուտ արա
Մի ներս հավատքում։ Օ՜։ Էտո։ Բարկաններ հետո նրան եվելինան համբուրվեցի։ Oh my god։ Էտո։ Դերս կաննեմ գրել։ Լեոն եվելինան մի տարի չի այն է դրեմ գրել։ Շատ եղեցիկա։ Բայլ ինչ կարը տեղ չի գնահատված տղայի։ Դե սկզբում չասեցի առաջաբանի մեջ, որ